Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրոհերթական Թողարկումն է Փարիզից։ Արևմտյան Հայաստան հայրենիք ժողով։ Արևմտյան Հայաստանի ծավակները Եփեմ Մարությունյան։ Արևմտյան Հայաստանի հայրուն հարցի շուրջ։ Արցախցիները գտան Արևելյան Հայաստանի քաղաքացիություն։ Սինյուկով ցամաքային միջանցքի ստեղծումը զգալի ռիսկեր կպարունակի Եվրոպային համար։ Եվրոպական միության փաստաբան առաքելությունն արդեն Արևելյան Հայաստան է։ Մշակութային ցեղասպանություն։ Ուրուգվայ Արևմտյան Հայաստանի հյուպատոսությունը կտեղեկացնե, որ դեկտեմբեր 4-ին դեկտեմբեր 15-ը Ուրուգվայի Մոնտեվիդեո քաղաքին Քրալի Վերսերեկի ցուցասրահը տեղի կունենա Արևմտյան Հայաստան հայրենիք ժողովը։ Բացմանը դեկտեմբեր 4-ին բանախոսության փանտեսկու գա դոկտոր Օսկար Լոպես Գորդարասենյան։ Եփրեմ Թավթի Արությունյանը ընտանիքի միակարու զավակներն է 3 քույր, նա ծնած է 2001 թվականին հունիս 4-ին Հրազդանի Սոլակ գյուղը։ 2019 թվականին ավարտել է Հայաստանի Հանրապետության ԿԳՆ Հրազդանի արհեստագործական պետական ուսումնարանի ավտոմեխանիկեր։ Մասնակցել է նաև վարորդական դասընթացներում ստացել վարորդական իրավունքի ինչին գլխավոր երազանքներն էր։ Եփրեմը փանագե զորակոչ վերջպիտով զինքը որպես լավդանկի տեղափոխվել են Թալի, հիմնական ծառայություն անցել Արցախ Սրխավենտ։ 2020-ի սեպտեմբերին սկսած պատերազմին առաջին օրերին մասնակցել է մարտական ակտիվ գործողություններում, մարտակետ մտաղի շրջանին մեջ էր։ Մարտին Թաշտը Եփրեմն ու ընկերները միացին են եղել Եփչնամին հարվածել ընկերոջ տանկին ու ընկերը վիճակի չեղեր վալիլայն, Եփրեմն ընկերոջ տանկը կապել էր տանկին քաշելով դուրս բերել կրվին Թաշտեն։ Անգամ այլ երբ կրվին ատեն Չնամին հարվածեն Եփրեմի տանկն այրվել է դուրս են եկեր տանկեն, տապալվել Չնամին տանկիստներին ու Չնամին տանկով հետ եկեր։ Երփեմը վիրավորվել է 8 ժամ մղած մարտերին ու ընթացքը բժիշկներին չի հաջողվել փրկել Եփրեմին, հոկտեմբեր 21-ին գրանցվել է սրտի կանգ։ Հուղարկավորությունը տեղի ունեցել հայրենի գյուղը։ 17 թվական դեկտեմբերու գեսերուն Եվրազամաճակատն արագորեն կքայքայվեր Թիֆլիս Քենդրյան Ազարբեկյանի գլխավորությամբ կազմակերպել հայկական կորպուսը։ Կորպուսին շտաբը նախապես տեղակայվի Թիֆլիսին Աբասաբադյան հրապարակ գտնվող հայկական բարեկորցական ընկերության շենքը, իսկ որոշ ժամանց կտեղափոխվի Բեյբութիան փողոցին 3-րդ հիգական քիմնազիայի շենքը։ Շուտով կցեավորվին հայկական քունդերը, առաջինը Քանաքեր, երկրորդը Խնուսի, երրորդը Թիլիջան, չորրորդը Իջմիածին, հինգերորդը Վան, մեկական քունդ կկազմավորվի Սարիղամիշ և Ալեքսանդրապոլ։ Զորավարության հրամանատարներ կնշանակվին քնդապետ Տեր Ղարեկ Հիշիշյանը, Հովսեփյանը, Պավել Փիրոմյանը, Մելիք Մորադյանը, Պեյ Մամիկոնյանը, Արղությանը, Ղորղանյանը և ուրիշներ։ Նյութամբողջությամբ արկայվեց նամենաթիվ 5 գայքը։ Արցախին բռնի տեղահանվածները, որոնց տրամադրվելը ժամանակավոր պաշտպանություն ստացած փախստականին ղարքավիճակ, նոյեմբեր 6-ին կրան Արևելյան Հայաստանի քաղաքացիություն ստանալու թիմում ներգրավել։ Ասմասին հայտարարել Արևելյան Հայաստանի ներքին գործերի նախարարությունը, որ պատկանող անձնակրային բաժիններ իրականացնած գործընթացը։ Այս քայլով Արևելյան Հայաստանի ղեկավարությունը կվերացնի Արցախին մասին այն հիշատակումները, որոնք կան արցախցիներ ու անձնակիրները, մասնավորապես ծննդյան և քրանցման վայրն, ինչպես օրինակ Ստեփանակերտը, Շուշին, Այլն արդյոգատոնք փոխանվի նախկին խորհրդային Հայաստանի վարչական ոչ լեգիտիմ սահմանները գտնվող քաղաքներով, ինչպիսիք են Երևանը, Գյումրին, Վանաձորը, Սպիտակը, Քորիսը և այլն։ Սանով Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն արցախները գունենան այնպիսի իրավունքներ, ինչ կվերաբերե միջազգային կառույցներու ընդդիմելու ու միջազգային հարթակները հանդես գալու, նաև միջտար կրնային արցախցիները նման գործողություններու ընդդիմել։ Սակայն այդ կրնա արցունավետը լայ է, թե ինչ որ պետություն պատասխանատվություն ստանձնի արցախցիներուն համար։ 2020 թվականին այդ պատասխանատվություն ստանձնել Արևմտյան Հայաստանը։ Իրական ծնունդեն իրավունքով Արցախ ծնված և Արցախ ապրած բոլոր հայերը Արևմտյան Հայաստանի քաղաքացիներ են, քանի որ Արցախը Արևմտյան Հայաստանի Հանրապետության ապաժանելի մասն է։ Արցախին հարցը դժվար թե քննարկվի սեպտեմբերում փակվի վերահսկողության տակ վերցնել են ետ, կաս խնդիրներ կան առաջանալ Հայաստանի անվտանգության համար, եթե փակում որոշ ավելի առաջ շարժվի թեպի Հայաստանի տարածք։ Նման էսկալացիա գանխելուն համար Եվրամիությունը պետք է ակտիվացնի դիվանագիտական ներգրավվածությունը, միաժամանակ ավելի ակտիվ աշխատելով Հայաստանի սոցիալական դիմագայնության և պաշտպանության համրապնդման ուղղությամբ։ Հայաստանի հետ սահմանին ներկայացված փակվի ռազմական դիրքերը և երկու երկրներու միջև վժերու հսկայական հավասարակշռությունը նույնպես մեծացել են, Հայաստանի կառավարության մտավախությունը հնարավորն է խուժման վերաբերյալ։ Փակվեն 3 շաբաթ պահանջվեց Արցախ հարձակման նախապատրաստվելուն համար, քանի որ ռազմական աջակցություն ուներ Թուրքիան և Իսրայելն։ Սյունիքին վրա հարձակումը կարող է տևել մոտ առավելպես նույնքան ժամանակ և փակուն հավանաբար կնախընտրեր ադնել մինչև ցմեր։ Սյունիքով ցամաքային միջանցքին ստեղծումը զգալի ռիսկեր կպարունակի Եվրոպային համար, անկախ անկի այն կստեղծվի ռազմական ճանապարհով և փակվի լիակատար վերահսկողության ներքո, թե բանակցությունների և ռուսական զորքերի պաշտոնական վերահսկողության միջոցով։ Այդ կհանգեցնի
Եվրոպագամիությունը պետք է գործի նման սցենարը կանխելուն համանուծելով կարճաժամկետ միջնաժամկետ և երկարաժամկետ մարզահրավերները։ Եվրոպագամիության արտաքին գործողությունների ծառայության Եվրոպական հանձնաժողովի ներկայացուցիչներու պատվիրակությունն արդեն Հայաստան է։ Ըստ մասին տեղեկանանք արևելյան Հայաստանի արտգործնախարարին տեղակալ Բարոյ Հովանեսյանի X-ի միկրոբլոգեն։ Ուրախ են ողջունել Եվրոպական հանձնաժողովի և ԱԶ համատեղ փաստահավաք առաքելությունն ուղղված Հայաստան-Եվրոպագամիություն հարաբերությունների ամրապնդմանը։ Ակնկալ ենք արդյունքների վրա հիմնված և կենտրոնացած քննարկումները գործընկերության շարքում ոլորտներում մեջքրերը Հովանեսյանը կիս հրապարակելով պատվիրակության անդամներու հետ հանդիպում են լուսանկարներ։ Հիշեցունք ավելի վաղ հայտնելենք, որ Հայաստանը ժամանելու Եվրոպագամիության աստիճան առաքելությունը Հայաստան-Եվրոպագամիության պատվիրակության տարածած հաղորդագրության մեջ ասված էր։ Եվրոպագամիության արտաքին գործողություններու ծառայության Եվրոպական հանձնաժողովի ներկայացուցիչներու պատվիրակություն Հայաստանը լալու է նոյեմբեր 27-29-ը։ Հուշարձանների և դեսարժան վայրերու պահպանման միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի գործադիր տնօրեն Քաքի Քյուրճյանը 168 կդմ-ին հետ զրույց հաղորդել է արցախ-ադրբեջանական մշակութային վանդալիզմի, ինչպես նաև հակական կողմի իրականացվող անհրաժեշտ քայլերու մասին։ Անորոշ փոխանցման փաստարակական կազմակերպությունները մշտապես կփորձեն այս խնդիրը միջազգային հարթակները։ Ավելին, Շուշիին պատմական հայկական քերեսմանոցի վրա ճանապարհ կառուցելու փակվի վանդալիզմի մասին գրգինի լուր աշխարհի բարձրաձայններ են։ Հասարակական կազմակերպությունների կողմեն փորձված հարցերում պետք է մեր արտաքին գործերի նախարարությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ին հետ համատեղ ադխնդիրներում լուծում դա։ Հարցին արդյոք միջազգային կառույցներում առհասարակը հետաքրքրի Արցախին բնական մշակութային ուշագողությունների ճակատագիրը և ադխնդիրներին ինչպես կարձական քեն Քաքի Քյուրճյանը պատասխանեց, ամեն ինչ պայմանավորված է այն հանգամանքով, թե որտեղ կփորձեն մի խնդիրը։ Օրինակ, 1.5 ամիս առաջ Սիդնեյում տեղի ունեցած Գոմոսի գլխավոր անսամբլեան, որտեղ հայկական կողմն առաջ է քաշել հարցադրում ուխտագնացությունները իրականացնել Արցախին բազմամշակութային վայրեր և մասնարպես նշվարեն Թաթիվարքն ու Ամարասը, որոնք միջև ադրբեջանական բռնազավթումը եղել են ուխտագնացության ակտիվ վայրեր։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներու Արցախի հնարավորացի մասին Քաքի Քյուրճյանը մտավախություն հայտնեց, որ եթե անոնք պետք է Արցախ մտնեն Բաքու, ապա ադրբեջանցիները տեղանոց իրենց կեղծ թեզերով կնախապատրաստեն։ Լրո ավարտին կուն կտրինք հեվոք չավուշի մասին երկը, երկ են մշի հայերը, մացեք պայրավ։ Başında, kışnamı yavaş kaldırdı o genç yaşında.